Ստիրելի հայրենիներ, ովքեր որ նոր միացանում ես, հիշեցնեմ, որ Horizon-ի եթերում եւ Քնար ռադիոյի եթերում առաքելություն հեռուստասրագիրն է եւ այսօրվա հյուրսը հասարակական քաղաքական գործիչ դոկտոր Վիգեն Հովսեփյանը։ Շնորհակալ կարելի Վիգեն Մերզելուսը։ Ինչպես նշեցիք, Միացյալ Նահանգների նախագահ Բայդենը իր եզրույթի մեջ օգտագործեց ցեղասպանություն բառը։ Ինչ տվեց սա մեզ, կամ ինչ պետք է տա սա մեզ։ Գիտեք, նախ եւ առաջ պիտի հասկանանք, որ սա պատմական անգնահատարծ էր։ Ամենասխալ բանը, որ պիտի մեկը անե, այնալ նսեմացնելն է Բայդենի ճանաչումը, որ իրականությամբ Բայդենի ճանաչումը ավելի Ամերիկայի Միացյալ Նահանգներու, այսինքն Միացյալ Նահանգներու գործադիր իշխանություններու ճանաչումն է հայկական ցեղասպանության։ Այսինքն ինչ։ Այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները իր մեկ ռազմավարական ճաշնագիցին Թուրքիո Պաստորեն Գամպաստան է, ինչա լսվածը, ինչա ասենք փորձեն տարբեր մեկնաբանություններ դալ։ Այսօր Թուրքիո Գամպաստան է ցեղասպանությամբ, այսինքն գսե, որ թուն Տարասկի Սպին 20-րդ թարու Տարասկի Սպին ցեղասպանությամբ ասենք կուբատմությունը դերդեցիր։ Հիմա թե հաջորդական քայլերը ինչ կլան, մենք միշտ շալ հասկացած ենք, որ հայտադի քայլերը, բայկարը, հայ ժողովրդի իրավունքներու հասնիլը բարձ մեկ պրոցես է։ Այսինքն ոչ մեկը չէր հուսար, կհուսամ, որ այդպես է, որ բիդի Ամերիկայի Միացյալ Նահանգները ճանչնա ցեղասպանությունը, ու հանգարց ամեն ինչ իր տեղը բիդի գտնե։ Ոչ, ասիկա բայկարի ասենք շխտամն է, եւ Միացյալ Նահանգներու ճանաչումը մեկ օղագն է այդ շխտային։ Հիմա հաշորտական քայլերը պիտի լան այս ճանաչումի վրա, հիմա արդեն որոշտադա իրավական բնակավարներս քայլեր, որոնց մասին չեմ ուզեր խորանալ, այլ եւ այլ միջոցառումներ այդ ուղությամբ, որովհետեւ մեր իրավունքներուն հասցենք որպես ժողովուրդ, որպես ազգ։ Շատ էր կան, որ գսեն, թե օրինակի համար մի քանի այսպես թեմաներ, որոնք մանավանդ ընկերային ցանցերու վրա կքննարկվի, օրինակ առաջին, որ սա անիմաստ բան էր, լավ, Միացյալ Նահանգները ճանցավ եւ վերջ, ինչ վերջ կունենա, ոչ, այո, գրնալալ վերջը լա, գրնալալ այնտեղ վերջին հանգրվանը լա, եթե մենք որոշենք բայկար առաջ չդանել, ես չեմ գիտեր որը մեկ նվիրյալ հայասկի, որ գրնա պատրաստվիլ հայտադի բայկարը մեկ կոմ տնել, թիվ մեկ։ Երկրորդ թեմա, որ ասիկա ասենք գմեկնի Ամերիկայի շահերեն, որ գուզեր Թուրքիո վրա ճնշում փանեցնել, լավ, այդտեղ ես առնվազն խնդիր չեմ տեսնել։ Ինչալ ըլլան նվաստավոր պայմանները, որոնք այս հաղթանակը մեզի համար բերին, խնդիր չէ, ինչալ ըլլային ասենք այն պայմանները, որոնք հեզասախ դարձուցին մեր պայքարը։ Այս կամ դարի է, տասնամյակներ շարունակ մենք պայքարած ենք այս բանի համար, եւ հիմա որ իրակորձվեցավ, ինչալ էին բարակաները, որոնք հոսաստուցին, շատ երկրորդական է, որովհետեւ մենք ցերկ ցկեցինք հիմա ինչ որ բան, որուն վրա պետք է արդեն կարողանանք կառուցել։ Եվ հաջորդը այն, որ շատեր գսեն, որ լավ, հիմա որ Ամերիկան այսպես ճանցավ, արդյոք ասիկա Թուրքիո պիտի չարտընցնե կամ չքրքրե, որ հավելյալ ասենք քայլեր ծերնարգե Հայաստանի թեմ, Արցախի թեմ եւ այլն։ Ես կգարձեմ, որ ադիկա ասենք անմիջական, իրադեսական
քաղաքականության հետ կապ չունի, որովհետև Թուրքիան ունի իր շահերը, ունի իր նպատակները, ունի քայլերը, որ գառնե, եւ ցեղասպանության ճանաչումով, չճանաչումով չէ, որ այդ ամեն ինչը ինքը, ասենք, սկացականորեն կձավալի։ Եթե Թուրքիան ինչ-որ քայլ պիտի առնի, գառնե ճանցված է, թե չէ ճանցված ցեղասպանությունը։ Վգա վերջին Արցախյան պատերազմի իր մասսակցությունը, իր Ադրբեջանին զորակցիլը եւ այլն, այնադեն ճանաչում չկար Ամերիկայի կողմը, եւ սակայն Թուրքիան ոչ մեկ բանի առաջ կանգ չարավ։ Ամենց որ մենք պիտի ենենք այնինչ որ մեր օկտին է, մեր ասկային շահերուն համար է, եւ ադիկա պիտի ենենք հախուն կերպով, առանց որևէ դադանումի։ Պարոն Հովսեփյան, վերջերս 97-րդ բանաձևը չեղարկեց նախագահ Բայդենը, որը որ գումարներ պետք է տրամադրել Ադրբեջանի, եթե չեմ սխալվում, զինատեսակների համար, հա։ Այո, այո, 97-ը սակապոց է Թուրքիայի քաղաքականության հետ, թե դեսեք, հետևյալովս սկսենք, երբ 97-ը չեղարկեց, այսինքն հույսեր կային ոմանց մոտ, որ Բայդենը նաև այլ իմաստներով պիտի բաժե Թուրքիան կամ այս վարակային Ադրբեջան եւ այլ։ Տեսեք, ով որ այն ակնկալությունը ունի, որ մեկ օրը մյուս օրը Ամերիկայի Միացյալ Նահանգները ՆԱԹՕ-ի երկրորդ խոշորագույն բանակի հետ կամ հզոր մեկ պետության հետ, որ Թուրքիան է, բիդի իր հարաբերությունները վադացնե, առնվազն միամիտ է։ Այսինքն, կարելի չէ հուսալ, որ քանի որ Բայդենը հայկական ցեղասպանությունը ճանցավ, այդ իրողությունը, պատմական իրողությունը ճանցավ, ուրեմն հիմա պետք է որ քաղաքականությունը այնպես մը զավալի, որ Թուրքիո հետ ճշնամանա։ Թուրքիո հետ լարված հարաբերություններ կան ամենայնտեղս Միացյալ Նահանգների ու Բարակային, բայց ադիկա արդեն գհիմնվի դարբեր խնդիրներով վրա, որոնք վերջին դարիներում զարգացում ապրած են։ Այսինքն Ռուսաստանեն S-400 այդ հագոտային բաները, հրթիռները քնել են սկսած, այլ եւ այլ Սուրյո մեջ թերակադարության հետ կապված խնդիրներ, այլ եւ այլ հարցեր, որոնք Ամերիկայի արտաքին քաղաքականության մեջ Թուրքիան խնդրահարույց դարձուսած են։ Բայց այդ բոլորով հանդերձ ցակավին Ամերիկան գշարունակ է, Միացյալ Նահանգները գշարունակ է Թուրքիո գլխավոր ռազմավարական ճաշնակիցը մնալ, եւ հավանաբար այսպես էլ պիտի շարունակվի որոշ ժամանակ։ Եվ անշուքա Ադրբեջանը որպես իր գլխավոր աղբյուրը զենքի զինամթերքի ունի Միացյալ Նահանգները, ունի Իսրայելը եւ այլ երկիրներ, բայց գլխավորապես Միացյալ Նահանգները։ Հիմա բոլոր նախագահներն ալ 97-ը բանացևը մեկ կողմ դրած են վերջին դարիներում բոլոր նախագահները։ Այնպես որ Բայդենն ակնկալել որ չշարունակեր եւ Պենտագոնի ճնշման տակ չգտնվեր կամ իր արտգործ նախարարության ճնշման տակ չգտնվեր, ինչպես էսի միամտություն պիտի լինի։ Հիմա մեզի գմնա աշխատիլ, որ հաջորդ ապար նաև այդ բնակավարներում մեջ որոշ հաջողություններ արցանակրենք, ապական մեր արժևն է, եւ որքան որ ճիկ կռնանք տնել ադուղության, պետք է որ ծնենք, որպես ամերիկահայություն, որպեսի հաջողություններով հասցնենք։ Պարոն Հովսեփյան, Միացյալ Նահանգները նաև հանդիսանում էր Մինսկի համանախագահող երկրներից մեկը, որը բավականին լուրջ ազդեցություն ուներ մեր տարածաշրջանում, այսօր նվազել է, եթե կարելի ասել առհասարակ չքացել է։ Սա ինչ պետք է տա մեր երկրին, այսինքն ինչ հեռանկար ունի իր չմասնակցությունը այս բանաձևին։ Որևէ մեկ բանակցային գործընթաց պատերազմական իրավիճակի մեջ շատ երկրորդական դեր կստանցնեն, ասիկա բարձ է։ Երբ որ բանակները կխոսին, երբ որ զենքը կխոսի, երբ որ
ռումբերը գխոսին, բանակցային գործընթացները շատ ավելի գսկսին անհետետ դառնալ։ Մանա Մինսկի համանախագահներու այդ գործընթացը յահկի, որ գիտեք դուք, արդեն 25 տարի է գոյություն ունի։ Եվ շարունակաբար գխոսին, գբանակցին եւ մերթ ընդ մերթ այդ ընդհարումները, որ եղած են, գլխավորաբար 2016-ի ապրիլին, մասամբ, չէ, եւ հիմա այս վերջինը, որ դեղի ունեցավ, Արցախյան պատերազմը, արդեն այդ Մինսկի խումբի վրա որոշ բան գտնե, ցեղում սահմանափակումներ գտնե։ Հիմա եթե գործընթացը յետ բիդի ընթաց կստանա, ես չգիտեմ, եթե այդ գործընթացը առաջվա նման նույն ասենք հույսը բիդի ներշնչե, որովհետև պաստորեն համանախագահները եւ ոչ մեկը չկարողացան Ադրբեջանին սանցել, համանախագահ երկրներու մասին է խոսքս, Ֆրանսան ալ փորձեց, Միացյալ Նահանգներն ալ փորձեց, մինչես Ռուսաստանը փորձեց, եւ սակայն թրքական կողմը, թուրք-ադրբեջանական սելգուսեմ, գանք չարավ այդ ճնշումներուն դա, կամ եթե ճնշումներ գային եւ բարձապես ասպես ցեվական փորձեր չէին, եթե ոչ մեկ բանի առաջ գանք չարավ, որովհետեւ գիտեր, որ ինքը ուներ զենք, ուներ պետք եղած ասենք կարողությունը, որպեսզի այս պատերազմը իրեն համար հաջող ավարտի հասցնի։ Եվ ուրեմն ոչ մեկը համանախագահ երկիրները չկարողացավ իրեն սանցել։ Ուրեմն հիմա հարց կստեղծվի, որ այդ համանախագահները, հիմա գիտեմ, որ օրինակ համար կերևարված մեր ասկային ներուբարակային գործեն թերագդարություն ունենալ, հագարակ այդ ամենին տագավին Ադրբեջանը կհամարի, չէ, որոշ ցևով ընդհանրացք չի տալ այդ ճնշումներուն։ Այնպես որ ավական բավական բղդոր է, որ մեջտեղ են պիտի դուրս գա Մինսկի խումբ, չէ, պիտի մնան, բայց այս անոնց կարևորությունը ինչ պիտի լա, ժամանակը ցույց պիտի տա։ Պարոն Հովսեփյան, մենք պետք է անցնենք կարճ դադարի, հաջորդ հարցս հետևյալը պետք է լինի։ Տարածաշրջանում նոր զարգացման տենդենսներ կան Չինաստան եւ Պարսկաստան, Իրան։ Նոր քաղաքական իրավիճակ է Կովկասում։ Ըստ ցեզ, ինչպիսի ապագա է սպասում այդ համագործակցությունը մեր երկրի համար։ Կարճ դադարից հետո անդրադառնանք այս հարցին։ Հարգելիներս, մնացեք մեզ հետ։